Հայաստանի կառավարության կողմից ներկայացված ծրագիրը ես բազմիցս հայտարարելի առաջի անգամ ծրագրի հոտ է գալիս։ Դա չի կարելի ընկալել որպես լիակատար ծրագիր, գիտեք ինչու։ Ես մի քանի անգամ ասել եմ, որ ծրագիրը, եթե մենք մի փաստաթուղթի անունը դնում ենք ծրագիր, կապ չունի կառավարության ծրագրի մասին խոսքը, կորպորացիա եւ այլն, ինքը պետք է ունենա պարտադիր բաղադրիչներ։ Բաղադրիչ 1-ը դա այնն է, որ պետք է գրած լինի ինչ ենք ընդհանուր առմամբ ուզում անենք։ Տվյալ դեպքում, եթե խոսքը գնում է կառավարության մասին, ինչ պետություն ենք ուզում կառուցել։ Ինչ գլխավոր թիրախներ կան, որպեսզի այդ նպատակը ստացվի։ Երրորդը, ինչ քայլեր են պետք, որը բաժանված կլինի պարբերականությունով, այսինքն 3 ամիսը 1, 6 ամիսը 1 կամ տարին 1, ինչ կարևորագույն ցուցանիշներ պետությունը պետք է ապահովի։ Հաջորդը, այդ միջոցառումները պետք է նաև բաժանված լինի ըստ պետության ոլորտների։ Այդ պետության ոլորտների պատասխանատուները եւ ի պաշտոն է եւ անուն ազգանուն, որ սեփական գլխով հետո պատասխան տա։ Ինչ է պատժամիջոցներ են նախատեսված, եթե այս կամ այն ոլորտը կամ ամբողջ ծրագիրը տապալվի։ Պատասխանատուն անուն առ անուն պետքա լինի։ Դուք արդեն հասկացաք, որ մի մասը իմ ասացի կա, մի մասը չկա։ Եվ ընդ որում ասեմ, այդ ինչ պետություն ենք ուզում կառուցել, չպետք է այնպես դեկլորատիվ լինի, արդար, դեմոկրատական բան, դա բան են, գործիքներ են։ Դա չի կարող լինի, այ նպատակներից մեկը, օրինակ, մենք ուզում ենք լինել տարածաշրջանում IS ոլորտների մենաշնորը, կոնկրետ անուններով ոլորտները եւ դրա նկարագիրը։ Դա գրեթե չկա այդ ծրագրում։ Բայց այդ ծրագրում կա որոշ դրական պահեր, այն է, որ վերջապես ինչ որ կոնկրետ միջոցառումներ են գրած, ինչ որ կոնկրետ ժամկետներ են դրված, ինչ որ նոր գաղափարներ կա, եւ ընդհանրապես զգացվում է, որ դա միայն բաժակաճառը չի, չնայած այդ ծրագիրը ունի որոշ չափով նախին բոլոր բաժակաճառային ծրագրերի շորշոփ։ Այնտեղ մի հատ գաղափար կա, բավականին հաջող որպես գաղափար, որ բանակը չպետք է լինի արդեն ինչ որ չափով մենակ մի բեռ, որը պետությունը պետք է ստիպված քաշի, այլ ինքը պետք է լինի համակարգաստեղծ մի երևույթ, որը լոկոմոտիվի պես առաջ կտանի բոլոր այն ոլորտները, որոնք այսպես թե այնպես բանակաշինության հետ, տեխնիկական մասով եւ այլն կապված է, եւ վերջ։ Ինքը գաղափարը համակարգաստեղծության պետական իմաստով շատ արժեքավոր գաղափար է, բայց մենք չպետք է վերցնենք մենակ բանակը։ Ես մի քանի անգամ բերել եմ օրինակներ։ Մենք ունենք ատոմային էներգետիկա։ Ինչ է նշանակում ատոմային էներգետիկա։ Դա նշանակում է, որ Հայաստանը ատոմային կայան ունենալով դա որակապես այլ պետություն է։ Նա մտնում է միջուկային ակում պետությունների, նա ստիպված պետք է լինի որոշ ունենա որոշ տեխնոլոգիական պաշարներ, պետք է ունենա գիտական միտք եւ այն դառնում է համակարգաստեղծ։ Սա երկրորդ համակարգաստեղծը։ Այդ ապօրինի հարստացման հարցը դա պետք է տրամաբանորեն համակարգված լինի այն իմաստով, որ այո, եւ մենք բոլորս գիտենք շատ դեպքեր, ինչպես հավատանք, որ լուրջ ենք միտված, ցույց տվեք, արդեն կա։ Եթե արդեն կա, մենք ուշադրություն չենք դարձնի, ապա ինչպես է համոզելու մարդկանց, որ հիմա եղանակը կփոխվի, այդպես չի լինում։